Պարադոքս, պարադոքս, ուրեմն Թավշյա 2018-ից հետո ձերբակալեցին 18 տարեկան երիտասարդի։ Մեկն էլ կար այն կրակադիլը, ինչ այն մալի դեմքով կրակադիլը, գրեց, որ հա, թող բան, իրա վերջին զանգը դիմավորի բանում, բանտում, բերդում, բան, դե ժեխն էլ ուրախացավ, որովհետև դες ժեխահաճո բաներ, ներողություն, ժեխահաճո բաներ, սիրում է ժեխը, հասկանում եք, հա, թող գնա այդ ջայլը, թող փտի բերդերում, բան, դե ժեխոտ իրավիճակ է, ժեխոտ։ Իսկ այն բանին ձեռք չտվեցին։ Հիշում եք, որ եկեղեցու մեջ են ախրանիկ էր, ինչ էր, ոնց բոքսեց ջայլի դեմքի, դրան ձեռք չտվեցին, որովհետև բանա, ժողովրդավարության բաստիոն է։ Այ համար ճիշտ են անում են, այս ազգի գլխին ինչ բերում են, ճիշտ են անում։ Եվ ըստ նոր սահմանադրության, Ալիև style էլի, ուրեմն հայ բնակչությունը պարտավոր է 2 տարեկանից արդեն լինել քաղ բանտարկյալ, պարտավոր է ուղղակի։ Ու մի 3-4 տարեկան լակոտ կար, այդպես վիդեո կա այսօր, ասում է՝ «Նիկոլ, давайте, բան»։ Ես պահանջում եմ այդ շուշանգյալին, այդ թուլին, այդ կաթնակեր, այդ ավելի ճիշտ պիցցայակեր լակոտին ցմահ, ցմահ նստեցնել բերդ Սիբիրում, ու թող փդի այնտեղ այդ իրա տուֆտությունների համար։ Ու ՔՊ-ն պետք է լրիվ թափթազա նոր օրենք ընդունի, ըստ որի, եթե նորածինը առաջին բառը ասում է մամա, այլ ոչ թե, ուրեմն, Նիկոլ վարչապետ, ապա դրան մեր են բանը, պողպատե են դախազ, դատախազ, մի հատ մացո կա, են գրպանային Ֆեմիդան, հա։ Ուրեմն այդ լակոտներին բոլորին, որ ասում է մամա, դրանց ցմահ ռադ ենք անում, սիկտիր ենք անում Սիբիր, թող փդեն բերդերում, իսկ մայրական կաթի տեղը կտանք Սիլ գրուպի ջուր։ Վերջը հասկացեք, հայուգեն, սիրելի հայուգեն, հասկացեք, որ եթե մենք, ներողություն, որ եթե մենք չձերբակալենք մեր երիտասարդներին, ախր պատերազմ կլինի։ Դուք հասկանում եք, մի քիչ էս բանով մտածեք, էս գլխի մեջ է որ զրնգում է, մտածեք էլի, արա, լավ էլ։